Ecerort mgr hrash kvor desnumen Hisus guirima achkerge pana. Եվ նաև այստեղն է, որ նաև տեսնում ենք, որ մեր նեղությունները, հիվանդությունները կարող են կործազվին Աստծո փառքին համար։ Քիչ մտարորակ բան ենք ասում։ Ոնց կարելի իմ հիվանդությունս փառք բերե։ Այս պատմության մեջ հիվանդությունը, ովքեր մորցես մեր հիվանդություն ունեցել են կամ ունին, Աստված հրաշ մտերի ունենում, ասում է, Աստված ասում է, ադիկա իմ պարկիս համար է, թունանի ունիս, որ ես պարավովի։ Մենք գիտեք, որ Հիսուս միշտ բժշկում է, բայց նաև հիվանդությունը, կունեղությունը, տկուցավը, աշխարհի մեջ ցավերը, որ ունենք, ցավերը գրնան Աստված կործածի իր պարկին համար։ Մենք այս օրերում սկսում ենք շեշտ տնել, որ մենք հոսքալիս ենք իր պարքին համար, իրեն բաշտելու համար, և հիվանդությունը դեր ասում է այս պանի մեջ, որ իմ նեղությունները գրնան ինձի պարք պերեն, և ինքը բժշկում է, հիմա նեղությունները ընդհանրապես, որ մենք նայում ենք հինգ դագարանի մեջ, նեղությունները կարծես հիվանդությունները մեղքի արդյունք էր, հոպի մասին գիտեք, որ շատ հարուստ մարդ էր, ամեն պանուներ, ամեն պան գործընծուց, իրեն նույնիսկ խորհրդատուները ասում են, եթե հիվանդ ես, ուրեմն մեղավոր ես, հավասար նժի վրա տրած էին, հիվանդություն հավասար է մեղք, հինգ դագարանին որոշ հասկացողությամբ, և անշուշտ հիվանդություններ կան, որ մեղքի հետևանք է, բայց արդյոք ամեն հիվանդություն մեղք է, այդ ուրիշ հարց է, ուրեմն հոպի այդ խորհուրդն էին տալիս, և անգելելով տեսնում ենք, որ մի տեպք է բադավում այստեղ, հիվանդ գույր ձնված մարդմը բժշկվում է, ուրեմն եթե գույր ձնված է, ում մեղքն է, ենթադրում էին, որ եթե մեկը գույր ձնված է, ուրեմն մեկը մեղք կործեր է, որ գույր ձնված է, և պատմություն այդպես է սկսում, և անգևես տեսնում ենք, որ Հիսուս այդ հիվանդությունը հրաշք է անում, և այդ հրաշքով ինքնությունը ցույց է տալիս, որ այդ հիվանդությունը նաև իմ պարքի համար է, որու միջոցով ես ճանաչվելու եմ, հրաշ մի դելա, և ես պիտի պարավորվիմ։ Մեր կյանքին քեր նմադակը իրեն պարավորել է, մենք ստեղծված ենք իրեն պարքին համար։ Գերմանիո մեջ 1900 այս երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ գիմը կար ծննդապերում էր, երկրորդ համաշխարհային պատերազմի Գերմանիո մեջ գիտեք, այնադեն Հիտլերի ժամանակ էր, նացիները կային, նացիական քաղաքապարախոսություններ, ինչպես Հայաստանի մեջ սովետական կամ աթեիստիկ քաղաքապարախոսությունն է, որ 70 դաներ դիրեց և որոշ չափով փոխվեց և փոխվում է, այնադենալ նացիները լրիվ թեմ էին հրյաներուն, և հրյաներուն գիտեք ինչ արեցին, այս հիվանդանոցներն ընդհանրապես, ուր որ հիվանդանոց երթա, հիվանդանոցները ազգիստները միշտ միսիոներներ եղած են, հավատացյալներ եղան, քրիստոնյաներ, բադվելիներ, ալով Գարմիր խաչ, որ գտեսնանք, Գարմիր խաչ, որ գտեսնանք Հայաստանի դեղերը, գիտեք, որ Գարմիր խաչը աշխարհի կազմակերպչին է, Շվեյցարիայում մեջ հավատացյալ ավետարանական եկեղեցու հովիվները սկսած են, հիմա շատ մարդիկ չեն գիտեր ոչինչ, անորմալ Գարմիր խաչի նշանը, խաչը Քրիստոսը խորտանցի, ինչ որ է, հիվանդանոցներում մեջ, Ամերիկա երթակ, ուր երթակ սուրբերու անունով են հիվանդանոցները, եկեղեցիներու անունով են, ուրեմն եկեղեցվում է երկրորդ համաշխարհային պատերազմին, գիմը ծննդապերում է հղի, և մտնում է այդ հիվանդանոցի մեջ, գիտեք, հիվանդանոցի մեջ սրբապատկերներ կլան, մեկ պատկեր մգար Հիսուսի նկարը տրված խաչված, ես ընդած գինը, որ գուկա, ինքը որ դեպ ուղեղը լվացված է հրյաներուն դեմ, ուրեմն Հիսուս Քրիստոսը հրյա է իրենց սպանով, գուկա գսե բուժքույրին, որ այս նկարը կուզեմ աստեղ եմ վերցվի, մեղա Աստծո, Քրիստոսի նկարը կբարձի, որը դեպ ինքը ուսումնասիրած ուղեղը լվացված էր, հիմա դուք ուղեղը լվացված շատ երդասատներ ուղեղը լվացվի սխալ բաներով, ուրեմն որ զգուշացեք, ձեր ուղեղը մեջ ինչ եք լեցնում, հուշքույրը գսե ես չեմ գնալ դիա հանել, այդ նկարը իջեք ցուցեք, ինքը բարգած է սենյակի մեջ, այդ նկարը հանեք, ասով ես չեմ գնալ, իմ քորձս չէ, լավ գնա վերատասդ կան չէ, գելխա գլխավոր բժիշկին կան չէ, և դարձյալ գլխավոր բժիշկը գսա մենք չենք գնա, դիա մեր հիվանդանոցն է, մեր տարածն է, մեր նկարն է, մենք հավատում ենք տրած ենք,
ադար գհրաժարվի։ Մի քիչ այդ գնգանամուսինու կա, գսեք ուզենք հանեք, ինչու ուզենք հանեք, մենք չենք ուզեր մեր երեխան աթհրյային թեմքը դեսնա։ Նայում եք ինչա սխալ աստվածապանություն, Քրիստոսը հրյային թեմքը դեսնա, չենք ուզեր դեսնա։ Գլխավոր բժիշկն ու կա, գսա չենք կնար, մի քիչ այս ամուսին ու կա, ինչ որ է, ամեն բան գնե ամուսինը, նույն քաղաքապարախոսությամբ, որ Հիսուս հրյայի չենք ուզեր դեսնան, մեր երեխան չենք ուզեր այդ հրյային թեմքը դեսնան, ինչպես որ երեխաներ այդ հրյային չէ Հիսուսին թեմքն են դեսնում, ասում են չենք ուզեր դեսնալ։ Եվ ի վերջո գահաճողի իր ամուսինի հետ նկարը վար առնելու։ Ժամանակ կա, երեխա գինը կզնտապեր է, հուշկույրը բժիշկը երեխան կպեր մորուկով, մայրը կվերցնե և գտեսնա, որ երեխային աչկերը գույրեն հրյային թեմքը չգրնար դեսնալ։ Իդարբերություն այս պատմության, այս իրագության, Հովանու 9-րդ գլուխի մեջ ամեն ժամանակ թույլ չի տա, որ մենք կարողանանք սերդենք, Հիսուս ի ձնե գույրը կբժշկե, հակարակը, ասի աչքը բացը գուրանում է, իս այստեղը գույրը աչքը բացվում է։ Եվ սկիզբի համար 8-րդ գլուխը, եթե նայենք, շնացող գնգան պատմությունն է, Հիսուս թողություն է շնորհում, և անգևերջ Հիսուս ասում է, ես եմ ճամպան, անգևերջ խոսում է հրյաները որպես քերի կամ ազատ մարդիկ, և Աբրահամի պատկանելություն, ով է Աբրահամի հաջորդող սերունդները, հրյաները նայում են Աբրահամին իբրև իրենց գենետիկական ազգային նոր սերունդը, և Պողոս առաքյալը հրոմեացի մեջ շատ դեղեր գսոսացան է, մենք հրյայի Աբրահամի սերունդը հավատքով եկող անցիկն է, որ մեջ մենք ենք։ Այս արգյումենտն է կնում վիճապանությունը Հիսուսի և հրյաներուն մեջ, որը փարիսեցիները և թբիրները իրենք հպարտանում էին Աբրահամով և Մովսեսով, և Հիսուս ասում է, ես և հայրը մեկ ենք, և հայ ադոր մասին է դիսկուրսի ասենք գնում։ Հիսուս ի ձնե գույրը կբժշկե, և հետևաբար հարցումը հրյաները պատմության վերջ հարցում են, այս բժշկության վերջ ինչ որ դեր ունենում է, հարցում են Հիսուսի, որ ուրեմն մենք կար գույր ենք, աչքերին բաց է, այսօր բոլորս աչքերինս բաց ենք հոս, բայց ինչ գույրություններ ունինք, ամենը գույր մարդ ադի չէ, որ աչած զուրկ է, ամենը գույր մարդ ադի, որ աչք ունի և չի տեսներ։ Այսօր շատ մարդիկ են, աչք ունին և չեն տեսներ, հոս եկալ ձեք լսա, ագան չունին չեն լսեր, ով է կեզ ասված կյանք մտված, աս կյանքի տացքում պիտի որոշես կու հավիդենականությունը, աս կյանքի մեջ ինչ փորձություններ, փորձարություններ, հաջողություններ, դժվարություններ դալիս է, որպեսզի աս կյանքի մեջ գիտնաս կու արարիչը, ապրում ես, քալիս ես, լսում ես, տեսում ես, դիզաղում ես, բայց ճանաչում ես ինչու համար ստեղծված ես և կու հավիդենականություն ուր ես անցկացնելու։ Հրյաներուն այդ պատասխանը, այս պատմության վերջը, հրյաներուն ասում են, մենք կար գույր ենք, հետևաբար այստեղ 4 տեսակ գույր մարդիկ կան, 4 տեսակ գրություններ, որ կան այս պատմության մեջ, գուզեմ բոլորը տեսնակ, հոգևոր գրության մեջ է, մենք բոլորս աչք ունենք, բայց արդյոք ինչ տեսակ գույրություններ, 4 տեսակ հոգևոր գրություններ կան, առաջինը տեսնում ենք աշակերտներին գուրացած տադավարությունից, Հիսուսի աշակերտները, 9-րդ գլուխի 2-րդ առաջինը գսի, երբ գանցներ մարդ մտեսավ, գույր ծնած, իր աշակերտները հարցուցին իրենուսին, ռաբի, որուն է մեղքը, ասոր, թե ծնողքին, որ անիգա գույր ծնավ։ Որտև իրենց ենտատեքստի մեջ դա էր, որ եթե մեկը հիվանդ է, ուրեմն մեկը մեղք է կործել, այդ էր ընդունված, հիվանդ է, ուրեմն մեղավոր ես, հինգը դակարանի եկած խաղապարախոսություն դա էր։ Հիմա տեսնում են հայր մայրը, դեր և դիգիմը գույր զավակ ունին, հաշմանդամ զավակ ունին, անգարող զավակ ունին, այսօր ունինք։ Եվ
Հավատացյալին հարցը տալիս է Հիսուսին վարդապետին, որ այս մարդը որ ասանք է, ում մեղքն է։ Ուրեմն առաջին մենք սկսում ենք թատաբարդել, ուրեմն մեղքը, անպայման մեղքի արդյունք է։ Եվ Հիսուս այստեղը ինչպես է, հինգը դակարանի համոզումն է, որ եթե հիվանդ ես, ուրեմն մեկը մեղք կործած է։ Ուրեմն հակառակը, երբ որ այս հոգիով ունենք, եթե առողջ չեմ, ուրեմն մեղավոր չեմ։ Ձեզանից ովքեր այդպես։ Եթե առողջ չեմ, մեղավոր չեմ։ Եթե մեղավորը այն է, որ մեղքով հիվանդություն ունի, ուրեմն հիվանդ չեմ, առողջ չեմ։ Եվ գսկսինք մենք այս հոգեպանությամբ մենք լավ զգալ ուրիշին նվաստացնել, ուրիշին ուրիշ աչքով գնայինք, որովհետև ես լավ եմ։ Ասիկա թադելու մեղքն է, թադելու գուրությունն է, ոչ կուճիշ մարդությունը իմանալու, ալկոհոլով կինոմոլ մեկը, դունք կայր կյանքը խորդակված, և վնասի մի կանցնի, կսենք կդավ, ինչ որ պետք է լար ասենցր։ Այս վերաբերմունք, եթե մենք այսպես ենք վերաբերվում, մարդկանց մենք հոգևոր գրություն ունենք, Հիսուս այդպես չի նայր դվյալ անցին։ Արդյոք թուն թատավարելու, միշտ ուրիշին թատավարելու գոմ ես, եթե թատավարում ես ուրիշ մեկին, թուն քեզի լավ սկալու մատ ես ցույց տալիս, թափ ես տալիս, ամենգան մեկում մատ ես տալիս, երեք մատը քեզի է քալիս, թուն նույն պանը գնես։ Այս գրությունն է, որ դերը ասոր թեմ է, երբ որ մենք գտադենք ուրիշներուն, եւ կսկսենք իրենց մեջ մեղադրանքներ գտնալ, լսելով որ արժանի էր, ինչի համար որ ինքը պետք է, լար։ Երկրորդ, մի թադեք դերս է, որբեսի չթադվիք, քանզի ինչ թադաբարդությունով որ թադեք, անով այդ չափով դուք պիտի թադաբարդվեք։ Դերը չուզեր որ մենք թադենք, Հիսուս չեկավ ինքը որ արժան իրավունք ուներ թադելու, որտեղ ինքը գալարյալ էր, Հիսուս չեկավ թադաբարդելու, ոչ ալ մեղադրելու, հապա եկավ ինչու՝ գործվածը փնտրելու և մեղավորը բարգել, ասավ ես ձեզ աշչապ սիրում եմ, իր կյանքը դվաց, ասավ ես ձեզ աշչապ եմ սիրում, եկեք ինձ։ Ադոն համար առաջին գուրությունը թադաբարդելու, աշակերտներուն մեղքն էր, աչք ունեին, պատճային տեսնել, որ Հիսուս չէ գաց թադելու, հապա փրկելու և ազատելու իրենց։ Երկրորդ գուրությունը, որ կտեսնանք, հարևանները, այս գույր մարդուն հարևանները, 9-րդ գլխի 8-12 համարները պիտի գարտանք, Փոլոս կարտանք, թրացիները և անոնք, որ առաջ դեսած էին զանիկա, որ գույր էր, գսեին, ասիկա չէ որ գնստեր և գումրար, ոմանք գսեին անիկա է, ուրիշներ գսեին անոր նման մեկն է, իսկ ինք գսեր ես եմ, ուստի հարցուցին իրեն, հապա ինչպես բացվեցան քո աչքերդ, ինքը պատասխան տվավ, ուսավ, Հիսուս կոչված մարդը գավ շինեց ու աչքերս ծեպեց և ասավ ինձի, քնա Սելովամի ավազանը ու լվացվե, ես ալ կացի լվեցվեցա ու գտեսնեմ, ուսին իրեն ուր է անիկա, ասավ անոնց չեմ գիտեր։ Ամեն։ Հարևանները իրեն գասկածամտությամբ, գասկած, սատանան հենց որ քեզի գասկած մտքի մեջ տնե, ինքը հաջողած է, հենց որ գասկածը տրավ, կվերջանա, կորձը գնեք երտա, սատանան իր կորձը կվերջանա, այլևս քեզի արդեն հանգիստը փախցուց, գսկսիս այսենցը, էդենցը, գսկսիս քու գասկածիտ մասին, գասկածը ասել որ չես վստահում, ժողովուրդ ջան, վնանկավոր բան է, գասկածը թերը հավատություն է, արդեն իրարու ցեք ցերքի են, մեր ուտեմ միան գասկածիս կպավե, բեկչունի որ մարդը սխալն է, բավոր, ատ բավորն է, էսենց լինի։ Հարևանները այս տեսակ գույր էին, իրենց անդամ են, իրենց ընտանիքին անդամ են, չեն ճանաչում, և գասկած են հարուցում, շատեր չավադացին իրեն, և չավադեն ասե, որ հարցակնություն են անում, բատուն եսմը, կու եղբորդ, կու հարազատի չես ճանաչում, բացատրություն ուզեցին, իրենք դեսնելով հանդերձ,
ականատես են չեն հավատում։ Գիտեն որ իրական գույր էր, թե ոչ ծավալում էր գույրը լալ։ Ասի ինքն է կամ ինքը չէ։ Ասոն գասկածի ամեն հարցեր են, որ մեզի գուկան։ Աստծո խոսքին մենք ավետարանին ուժին երբ հավատում ենք, մենք Աստծո խոսքին գասկած պիտի չունենանք։ Այսօր եթե մեկ քեզ վկայում է, իմ կյանքս ասանգերասան եղավ, պիտի հավատաս։ Աստծո խոսքը զորություն ունի և Աստծո խոսքով կյանքեր փոխվում են։ Աստված բժշկություն առավ, մարդիկ կասկածում են։ Եվ որ Աստծո մասին են խոսում, Աստված է խոսում ձեր հետ։ Այդ խոսքի մեջ ուժ կա և այդ ուժը կյանքեր կփոխի։ Որոնց կյանքերը Հիսուս Քրիստոս փոխած է իր զորությամբ։ Ամեն։ Դուք ամենք այդ վկաներեք։ Ուրեմն այս ամոթ պիտի չի սեպես ավետարանը, պիտի չի կասկածիս։ Եվ որ քեզ Աստված առիթներ է տալիս, պիտի խոսիս։ Երրորդ, Բողոս, գիտեք, Սողոսի պատմություն գիտեք, Սողոսը Դամասկոսի ճամփան որ գնաց, աչքերը գույցավ, Սողոսը մոլերանտ հրյա էր, երբ որ կյանքը փոխվեց Դամասկոսի ճամփան, աչքերը բաց էր գույցավ, երբ որ գույցավ, Աստծուն տեսավ։ Հետաքրքիր, մի սպասել, որ աչքերդ գույնա, որ Աստծուն տեսնաս։ Ամեն։ Աչքերդ բաց Քրիստոսին տես, աչքերը գուրանալ են մեջ, քեդին ինգած Դամասկոսի ճամփան, աչքեր ասավ փակ, ասավ դեր ինչ կուզես որնեմ։ Մի սպասեք, որ ասված ձեզի բաճե, որ իրեն ծանցնակ, ազատ որեն, դերը սիրով է ուզում, կու ազատ կամքով էդ իրեն սիրես և իրեն ընդունես։ Ուրեմն ամոտ մի սեբեր ավետարանը, ինքնավստահությամբ դերը փառավոր է ուր որ գտնում ես։ Երրորդ գույրությունը այս պատմության մեջ Փարիսեցիներն են, ինեն 13-16 օրեն Փարիսեցիներ գիտեք ով էին, օրենքի մարդիկն էին, Աստծո մարդիկը, որ դաջարին օրենքները, հին գիտակարանի մեջ ինչ բաներ կան, ադոնք սորվեցնեին, Աստծո ներկայացուցիչներ են, այսպես ասած Փարիսեցիները։ Փարիսեցիները օրենքի մարդիկն էին, որ Հիսուսի մեջ միշտ օրենքով չանային ամեն բան անել, գնային թե Հիսուս մեկ հատ օրենքի թեմ մի բան արած է, այս մարդիկն էլ Փարիսեցիները օրենքի թեմ բան էին գտնում, և ասոնց խնդիրը Փարիսեցիները գուրած գույր էին գրոնի հետ կապված, գրոն, գրոնի մարդիկ էին, գրոնը ինչ է, հավատամ ես մի բանի և ադոր հետևում ես, ի տարբերություն քրիստոնյան, Քրիստոս մարդուն է գալիս, ես եմ ադիգա, և ինքը ցույց է տալիս ճշմարտությունը, գրոնեն տարբերություն է, քրիստոնեությունը գրոն չէ, քրիստոնեությունը գրոն գրնալար, եթե մենք հարաբերություն չունենանք Հիսուս Քրիստոսի հետ։ Քրիստոնեությունը հարաբերություն է ում հետ? Հիսուս Քրիստոսի։ Ամեն։ Փարիսեցիները գրոնի վարդապետության ուսուցման մասնակիցներն էին, որոնք գույր էին իրականությունը տեսնելու։ Գրոնը, իրենց գրոնը առաջ տանելով, սխալ ուսուցում էին ունենում։ Գարտանք 13-16 Փարիսեցիներուն դարին զանիգա, որ ադենով գույր էր, շաբաթ օր էր, երբ Հիսուս կավը շինեց, ու անոր աչքերը բացավ, Փարիսեցիներն էլ գահարցնեին իրեն, թե ինչպես կտեսնե, անիգայալ լսավ անոնց, գավ տրավ աչքերուս վրա ու բացվեցավ, և կտեսնեմ, ասո վրա Փարիսեցիներն ոռմանք կսեին, այն մարդը Աստուծո մեջ է, վասնզի շաբաթ օրը չի բահել, ուրիշներ գսեին, ինչպես կրնա մեղավոր մարդը այսպիսի հրաշներ ընել, անոնց մեջ երկարակություն գար։ Ամեն։ Ուրեմն հիմա պատկերացրեք, Փարիսեցիներուն համար մարդուն բժշկվելը կարևոր չէ, ինչպես որ ամփարո այդ շնացող գնգան համար փրկվելը կարևոր չէր, իրենց համար իրենց օրենքը միջևես տնելն է։ Աստված օրենքը դված է հին գիտակարանը և ամեն օրենքները մարդուն համար, և ոչ թե մարդը օրենքին համար, ովքեր համաձայնեն ասում միտքին, օրենքները մեզի համար է տրված, ոչ թե օրենք տրված, որ մենք քերի լանգադոր, անոր համար մեր սահմանատրությունը, մեր
ազգային ժողովը օրենքներ գտնեն, օրենքներ գտնեն, որ հասարակության օգտակար լինի։ Պետք է այդ է զգզվում։ Հիմա ուրիշ չեմ ուզում քաղաքականացնել Հայաստանի մեջ տրված օրենքները, որոնց համար օգտակար, այդ ուրիշ խնդիր է։ Անցերն ամխելի լան այս բաները մարդկային բաներ են։ Բայց օրենքը, որ ասված տրած է, մարդուն փրկության համար տրված է։ Բայց ասոք կարեն օրենքը մարդուն թադաբարդերու կործելու։ Օրենքին որ կողմից ես նայում։ Ուրեմն այս պարեսիցիները ջնշում էին և ադորում ար այս իրենք գրոնական բաներեն վիճապանություններ էին անում, թե արդյոք այս մարդը գույր էր, արդյոք աչքը բացվեցավ, եթե բացվեցավ, շաբաթ օրը եղավ։ Շաբաթ օրը սելով ինչ ենք հասկանում, երբ աստվածաշունչի մեջ գարտում ենք, երբ մարդիկ քննադատում են շաբաթը, ինչի մասին է շաբաթը, ինչի մասին է եղել։ Լեցուն բաներ կան շաբաթի մեջ, եւ Հիսուսը ասել է, վերջնակցեն, եւ այն օրը շաբաթ էր։ Շաբաթը գիրագին, այս մեկը ասեմ, որ հավասարացնենք մեր հայկական քրիստոնեական դեսագրին, շաբաթը, ասենք թե 7-րդ օրն է։ Սաբաթ, յոմ սաբաթ, արաբերեն սաբաթ, շաբաթ։ Գիրագին մեկ շաբաթի օրն է։ Աստված ասում է, 6-օր պիտի աշխատես, 7-րդ օրը սուրբ պիտի պահես։ Ադոր մատուկ սուրպ եք բայել այսօր, որ պոլոր դեգեցի եկած եք, եվ ես շատ ուրախ եմ, նորեն դեստում եմ շատերու պացականում ներգայություն և շատերու զանքեցի եկան այսօր պարկ եմ դարիս ասսո, շապատը ասսո որն է, մենք շապատ որը, խորինք որ էքսկուրսիայի օրը, հանքիստի օրը, ինչ որ 6 օրվա մեջ չինինք շապատ օրը գետանք հատ քորձը գրենք, հագարակ ասված ուսում է 6 օրը իր, շապատ օրը իմ օրս է, բաժնված օրը, սուրբ օրը, սուրբը սելով աստծո դրամատրված օրը։ Ադոր համար մենք հիմա շեշտ ենք տունում, հիմաքվեն ասեմ ձեզի, ամեն գիրագի, մա շապատի դեղ գիրագի եմ ասում, գիրագի օրերը մենք ասում բաշտելու բիտի կանք, ամեն մար թո բադրաստվի։ Ես հիշում եմ, հայրիկս վանատիկ Քրիստոնյա էր, մեր ընդանիկ եղբայրության եկեցի ենք ասենք հալեպ, շապատորի 12-ի միջ էրթար կնումները գներ, գես գիտեմ, որ ժամը 12-ի են վերջ, գիրագի է։ Երտար երբ են գշիրկին վրա բրան կար, ես գշերին գշրած են, 12 եղավ չեր արմեր։ Աչապ մոլերանտ, պարով Մարտանյան, Նորքյուղի, Ջեմիկովի, գրբոյի խարութները, էտ տեներ երտային, հայգազին, խորենին, ամին հալեպ, ովքեք են մեր տաղամասը, խանութներ հոն են հայգական շրջան, երտային, ես գշեր եղավ, յալլա, յալլա, սապրիչի կերտար, բետք էր, գշեր, միշ ուշ, Հալեպի մեջ ուշ կաշխատի, նսեմ հալեպցիները։ Դաս ինչու իրեր համար գիրագիրը սուրպ է։ Գոշիկները պետք է մակվեր, պայլվեր, շապատորը իրգունու, որդև հաճորդ որ ինչ է գիրագի է։ Դում գիրագի օրը այսօր ինչպես ես բարվում։ Գիրագի օրը կեզ համար ինչ օր է։ Գիտեք, Հայաստան գալով կամ Չինաստան երթելով, Ադրբեջան երթելով, Ամերիկա երթելով օրը չի փոխվի։ Այսօր օրենքը գադարյալ հավիդյալ, գադարյալ, ամեն։ Հանակտուն դեղը փոխելով իրականությունը չի փոխվի։ Թուն ընդտատում ես, որ փոխում ես, այստեղ ես ենց են անում։ Եվ որ ես ենց են անում, ասում ես, հիշե Դանիելը, Սետրակ, Միսակ, Հապետնակովը, Երուսաղեմեն, Բասկաստան կացին, ուրիշ մշակույթ, իրենց երդասարտության մեջ սա մեր սովորույթը, մենք աստու բաշտում ենք էսենցայանք չենք փոխելու։ Բարականները ոչ ալ երկիները կուվրա փոփոխություն բերեն։ Ամերիկա երտաս Քրիստոսը նույն է ամենտեղ, իր օրենքը նույն է։ Ադոր համար այս գույրությունները սուրբ օրը պահելու, ասով վրա շատ միշեշտ ենք, հիմա ուզեմ արագ անցնենք, ամեն գիրագի Աստծո օրն է։ Մենք գիրագի օրը միասնական Աստծուն ենք բաշտում։ Մինակս Աստծո չեմ գնա բաշտել, անցյալ շաբաթ մենք բավական անցերուն հանդիպեցի, աշուշ գնաս մինակդ բաշտել։ Եվ պիտի բաշտես, ոչ թե մինակդ ամեն դեղ, ամեն ժամանակ, բայց դեր ասում է նաև միասին հավաքվել է մի թողուկ։ Այս հավաքականության մեջ Աստծո ներգայությունը կա և ուժ կա, ամեն։ Գալիս ենք միասնական բաշտելու։ Ադոր համար շաբաթ օրը ասված իր հրաշները, գիրագի օրը չի բարգիր շաբաթ օրը, ասված գաշխատի ամեն ժամանակ, մեզ ասում է, որ ամեն օրերը իմ փառքիս համար գործած է, եւ որ գույրը աչքերը կբացվի, ասված կփառավորվի, ամեն,
Երբ որ բժշկությունը ունեն գնա, գյանքը փոխվի, աստված կփառավորվի։ Այդոն համար այս փոփոխությունը, գյանքի փոփոխությունը, որ մեջ լինում է, աստծո օր չի գա։ Մենք աշխատանքի դեսակետով գիրագին սուրբ պիտի բահենք, պիտի ասենք ամեն բան զոհում եմ քո փառքին համար։ Գիտեք, միան հոսքալը չէ, ֆիզիկական եկեղեցիկալը չէ, արդյոք իրեն համար ապրում ես, իրեն փառապանում ես, ուրիշ անգամ խոսենք այս թեմայով, ինչ ասել է Բաշտամունք և ինչ ասել է շաբաթ օրը կամ գիրագին սուրբ պահել։ Փարիսեցիները մեղադրում էին, և հաճախ, գիտեք, մեղադրանքի մեջ գրոնական մեր սովորույթները, մեր հայրերու, նախահայրերու տրադիցիան, ավանդույթները։ Գիտեք, ավանդույթը և սովորույթը ոչ չէ, մանավ հայ ժողովուրդ 1700 տարվա քրիստոնեական ավանդույթներ ունենք, անգի առաջ հետանոսական ավանդույթներ ունեցած ենք, հիմա ավանդույթներու նկատմամբ շատ զգուշ դրանք, այն ավանդույթը, այն սովորույթը, որ Քրիստոսին դեմ չէ, մենք գտնունենք, այն ավանդույթը, որ Քրիստոսի հարաբերությունը խանգար է, հետանոսական է, չեն գտնուներ, գրաբաշտություն է, առաջին բատվիրանը դեռ ասում է, ինձ մեզ ադ ուրիշ աստված չունաս, վերջ, ենք աստծո դեղը ուրիշ բանը բեկ չէ կրավ է, ատոմ ես հիմա գոչ եմ անում, նորեն այս թեմաները խորն են, ավանդույթներ, ընդանեկան ավանդույթներ ունենք, սովորություններ, ազգային ունենք, ինչ գիտնամ, հարավանական, նույնիսկ ավետարանական եկեցին, որ գսենք ռեֆորմեն վերջ կատոլիկ եկեցին, ավանդույթներ են, ասենք, վազանցանք, բայց այսօր ավետարանականները նորեն իրենք իրենց ավանդույթ ունեն, սովորություն ունեն։ Եթե այսօր եկեցի Հայաստանի մեջ, Հայաստանը լսեց, որ մեր եկեցին է, միայն ճշմարիտ եկեցին, ադոր մի ավադակ, ամեն, որտեվ եկեցին դիեզարական է, ամեն եկեցին մեջ աստվածի զավակներ ունի, հարաբերությամբ է փրկությունը, մեր եկեցին եկողը մի է երկին կերտանակ, բան չի գա, սխալ ուսուցում է, սխալ վարտաբերություն։ Մենք ընդունելու ենք Հիսուսին ուսուցումը և ընդունելու ենք բոլոր հավատացյալներին, որոնք դեր Հիսուս Քրիստոսին դեր և փրկիչ կտավանեն, և մեղավոր լինեն, փրկված են, ով որ հավատքով է փրկությունը, և ոչ թե օրենքով, շնորհքով է, շնորհք է, ոչ թե մի բան ըրիր, որ արժանի ես, այդոր համար մենք փրկված ենք Հիսուս Քրիստոսի միջոցով, ամեն, այդոր համար ավանդույթներին զգուշ դրանք, որոնք շեշտում են, հրեաները իրենց համար շաբաթ օրը ինչպես կլավոր Հիսուսը հրաշք է անում, քույրիմը բժշկում է, և իրենք հպարտանում են Աբրահամով և Մոսեսով, Աբրահամ և Մոսես կսեն, երբ կսենք օրենք կսենք, Աբրահամը հավատքի հայրն է, Մոսեսը օրենքի իրականացնողն է, և մեր փրկությունը օրենք է, միայն Հիսուս Քրիստոսի հետ մեր անձնական հարաբերություն ունենալով է։ Չորրորդ գրությունը և վերջինն է, գույր մարդի ծնողները, նույնիսկ ծնողները, գնան ծնողները գույրը, գույրին ծնողները գույր, աչկունին բայց գույր, ազոս գուրությունը ինչ էր, պատմություն որ գարտանք, բոլորս գարտանք դարձյալ 22 և 23 համարները, այսպես ասին անոր ծնողները հրյաներեն վախնալուն համար, քանզի հրյաները միապան հավանությամբ որոշեր էին, որ եթե մեկը զանիգա Քրիստոսի տավանի, ժողովարանեն դուրս ծկվի, ասոր համար անոր ծնողքը ասին, ինքը չապահաս է իրեն հարցուցել։ Ինչ են հարցնում ծնողներուն, աչկերը բացված են, հրյաները հիմա փաստ մգա, որ աս մարդը գույր էր, հիմա գտեսն է, պատկերացեք դուք այսօր հասարակության մեջ մեկի ճանշում եք, գույրը հիմա գտեսն է, դեստում ես մարդը, դեստում, հրաշք է դեղի ունեցած է, հիմա ուզում ես այդ հրաշքը լողոզել, փոխել, գասկածի են դակտնես, ուզում ես հանրային գարձիկը հագարակ խոսի, մամուլը սխալ, ինչպես որ այսօր Փաշինյանի դեմ կամ բեդական բանը մեջ գեղց Facebook-ով գեղց հայտարարություններ գտնեն, մարդը չէ, ասած շերգը գցեն։ Հիմա փարիսեցիները այն արդեն նույնն էր, հեչ պամը չէ փոխված, ուզում են հանրային գարձիկը, դեսան, որ Հիսուսի հետևորները ետևեն գերտան, քրիստոնյաները շատանում են Քրիստոսի հետևորդները, ըսկսան գասկածներ բերել, անոնցում մեկը ծնողներուն ջնշել, այսօր շատ ծնողներ արգը ջնշվին երբեմն, ծնողներուն են ջնշում, և աչքը բացված է, հիմա հարցականի դակ են տնում եղած հրաշքը,
Հարցականի տակ եղածը, ուրեմն քանի անգամ հարցում է, ասա հարցը, քանի մար հարցատումը իրեն հարցությունը սկիզբը, դուն ինչ կսես անորամար, քու աչքեր բացվավ, անասա թե մարգարե մնե, իսրյաները չէին հավատար, թե գույր էր ու բացվեցավ, մինչև որ անոր ձնողներ գանջեցին, եւ անոնց հարցուցին, այս ծերբորտին է, հարցում, ասիք ու զավակը դե, բա, ոնց ձնողը չիջացնա, այո, իմ զավակը սե, ասում ասին խնդիր չկա, ադի չեն վախենում ասելու, որոն համար դու կսեք թե գույր ձնահավ, հա բայ, հիմա ինչպես կտեսնե, հրյաները ձնողին հարցտուլսին, նախ գույր ասում է, ես այդ եմ, հիմա ձնողներն հարցում են, անոր ձնողները պատասխանում են անորսին, գիտեք թե ասիգա մեր որդին է, եւ ինք գույր ձնավ, գիտենք ասի, բայց հիմա ինչպես կտեսնե, չենք գիտեր, կամ ով բացավ ադոր աչքերը, մենք չենք գիտեր, ինքը չափահաս է, իրեն հարցուցեք, թող ինքը խոսի իրեն համար, ինչու են ասում ձնողները չենք գիտեր, որովհետև այն ադեմ, այ տարբերություն այսօրվա սովորույթներն, այսօր Հայաստանի մեջ աչափ եկեղեցիներ կան, ասում ուզում ես բաշտել, այս եկեղեցին չեկա, մյուս եկեղեցին գետա, հիմա որ չեմ ասում, որ շիդակ պամեն, պետք է եկեղեցին երտաս, որ դու պատկանում ես, հաստատվիս, պատկանելություն ունենաս, եվ գիտնաս, որ դու մի մասն ես այս եկեղեցին, եվ ես հիմա դա եմ կարոզում, ադոր համար այսքը վեր շատ ալ բիդի մեր պացական, ընտամիրով միդի սեմ, արեք դուն, դավայ, եկեք, ավակում ենք, այս է ձեր դունը, այստեղն ես, այս ընտանիքին զորացնելու մաս ես դուն, ինչ ես անում ընտանիքի համար, հիմա ադոր հետ սպավում եմ, բարձավես ձեզի ասում եմ, եկող շապատներուն, զանքեր պիտի զանքեմ, պիտի խոսիմ, ամեն մեկուն կանչում եմ, ուրախ եմ, որ շատ արդյունավետ է լինում այդ հանդիպումները, և մարդիկ տեսնում են, որ իրենք մոռացված չեն, ես ալ հովվական ծառայությունս ավելի սկսում եմ հետևական անել, ուրեմն այս օրին, հիմա ընտանիքին զանգեցին, ասին ասիք զավակն է, հա, բա, ինչպիսին էր գույր էր, գիտենք գույր էր, ասա մեր զավակն է, բայց ոնց աչքերը բացվավ, հիմա հոս այս հարց ամենս Աստված քեզի է տալիս, քիչ առաջ ամենքը ցերկենից փորձ վերցրեցի, կսելով որ մեր հետ բժշկություն եղավ, հրաշներ եղավ, Աստված իմ կյանքս փոխած է, հիմա ձնողը քեզի տեսնում է, չարժմենո սոնակույրը սա դեսնում են հալազատներս ինձի փոփոխությունս, մի դեսն չես կնա թաքցնել, եթե դու փոխված ես չես կնա նույնը լալ, մարդիկ տեսնելու եմ ասում արդ տեսենց հիմա դեն չէ, կյանքդ փոխված է, հիմա եթե փոխված է այդ փոփոխությունով ինչպես պիտի գնաս Աստծո անունը մեծարել, վերջին հոսը այդ փոփոխությունը քեզի համար չէ, իրեն համար է, ամեն, Աստված քեզ չի փոխված, որ դու լավը լաս, լավը լալ իր ցանկությունն է, բայց ինքը արում է, որ իր մոտ ու պարավորես իրեն, ամեն, անակ որ մեջը ինչ-որ լավ եղավ, հանկարծ քու վրա չառնես, օրհնվեցա, ես ու ասում եմ, այդ ու իմ, այդ քեզ դված է, որ ադով ինքը պարավորվի, ամեն, ինչ որ լինի դա, առողջություն կլա, ֆինանսական օրհնություն կլա, զավակդ լավ դեղացնի, վտանգեմը բժշկվեցա, բժիշկները քեզ ծրի օպերացիա, չեմ գիտի ինչ եղավ, փոլորով ինքը պետք է պարավորվի, որտև ինքը քեզ ազատի իր փառքին համար, դու ստեղծված ես Աստծո փառքին համար, արդե ուդենք, թե խմենք և ինչ որ ունենք ամենը քո փառքին համար ունենք, անում ենք, հարցական է, ուրիշ անգամ պիտի խոսենք Աստծոց հետ, Աստծոց մասին, ուրեմն վերջին անգամ որ հարցրեց, ձնողնա բախեցան, վախ, գիտեք այն օրվա ինչպես այսօր մենք մեկ եկեցի չառնացանք, ուրիշ եկեցի գերտան, կոնգնեցին, ով բարեկ այս մեր եկեցին, գերտան ուրիշներ չորս կոմը կթարան, ես ընտանը սյատ ասկուշեմ, ուրիշ եկեցի մարդակ, ասենք որ խնդրում եմ հաստատ մնացեք ուր որ դուք գաք, ասի գա, նոր հավատացյաներ եկեցի, հինա դեն այդ մեջ չէր, սենագոգը, ժողովարանը, հրյաներուն դաջարը, եթե դաջարը, մեգումը, ասեն որ ասիգա դաջարեն դուրս ենք ցկել, եկեցին իրեն վդարել ենք, այլևս այդ մարդը ուրիշ եկեցի չեր գնար երտալ, եթե ուրիշ դաջար երտային գսեն որ չմոդենաս, այդ չապ չեր պավեր, դուրսը շուգա մարդ հետը բիզնես չեր ուզերնել, ապրանք չեր, ուրիշ խոսքով փոքր միջին արևելքի հասարակ պան պատկերացեք 2000 դալի առաջվա միջավայրը,
Մարդիկ փամը գծես ամեն մարդ գիտեն։ Այս մարդը դաջարեն դուրս ցկված է։ Այսօր այդ գապ չունենակ վերջ։ Քահանաբետները փարիսեցիները մեկը մյուսը վրա իրենց դատաբարդեին, ասել այլ չմասնաս, ադիգա այդ մարդը արդեն կյանքը վերջացած է։ Անոր համար ծնողները վախենում էին։ Որ ասեմ, որ այո, մենք ենք Քրիստոսի հետևորդ ենք։ Որտեղ ասեին, հրյաները որոշած են, որ արդյոք դաջարի դուրս փտել են։ Այս է իրականությունը։ Ծնողները վախենում էին։ Այսօր ինչ է վախերով թունդյանքդ խորորդակվում է, քո վախերովդ։ Ինչ է վախը քեզ վնաս է հասցնում։ Հակառակը հարցնեմ. Ինչ կլիներ, եթե մենք այսպես բոլորս սփորգանք, և գամ Հայաստանի բոլոր քրիստոնյաները, եթե մենք վախ չունենայինք Քրիստոսերի ավետարանը ամենտեղ քարոզելու, տաբանելու, Հայաստանը ինչ կդառնար։ Չեք մտածում։ Հեղափոխություն, Փաշինյանեն ավելի ուժեղ հեղափոխություն կլար։ Քրիստոնյական հեղափոխություն կլար։ Փառք Աստծո, Աստված իրեն մեզ քաջություն դվածես, սեր, միություն, համերաշխություն, լավ բարեր կործազում եւ անում է։ Փառք Աստծո, իրեն անվախության մեր վարչապետի, փառք ենք տալիս Աստծո։ Ամեն մեկենից մեկ հատ լիդեր Աստված բերած է քեզի անվախ։ Եթե վախը դուրս գա, ես ամոթ չեմ ծեր ավետարանը։ Եվ որ դու համարձակ քրիստոնյա լա, գիտեք ինչ կլա։ Մարդիկ կսկսին Քրիստոսի քալ եւ հավատալ։ Չորս տեսակ գույրություններ, որ գույրությունը դու ունիս։ Աչքդ բաց է, բայց վախենում ես։ Ումից, ինչից։ Պատմությունը վերջանում է շատ գեղեցիկ ամփոփում այս պատմության։ Այս քննա ըստուկում են գալարում աս մարդուն անտատար։ Բա ոնց եղավ, այս եղավ, այդ եղավ։ Նորենսի քան անգամ 3-4 անգամ նորենսին անոր, ինչ ասավ քեզի, որ աչքերդ պիտի բացի։ Գիտեք, ասում են, որ քնած ցեղ թիր ասավ, ցեղ, մեկ ուն աչքը եթե լավ է, ցեղ տնես, ավելի գուրնա, չէ՞։ Ցուկ պտուկե գոր ցեղ անում, աչքերուն է գսում։ Նորմալ աչքը եթե ցեղ տնես, գուրնա։ Անոր համար Հիսուսի կով դարօրինակ ցևերով, որ դեստակ, որ ցեղը չէ, որ փշիշկում է, կամ ինչ գիտեմ, հավատքը Հիսուսին ասելու։ Հիսուս ասեց, ես հավատում եմ եւ անում եմ։ Փշիշկություն ատերն է դեր ունենում։ Ուրիշ ադեմ ուրիշ ցևով է փշիշկություն անում, ցերկը տունում է, բացվիր ասում է։ Այս անգամ ցեղով, անա թյուկոտ ցեղով։ Գսում է, կացեք աչք ավելի գուրցրեք։ Մարդկային հասկացողության հակառակ տարբեր։ Եվ բացվում է։ Անեգալը սապալասան տվավ, եթե մեղավոր ես, չեմ գիտի։ Այդ մարդը ասում է, մեղավոր է Հիսուսը։ Ասում է, մեղավոր է, մեղավոր չէ, Հիսուսը մեղավոր է։ Դատաբարդում են փարիսեները, որ Հիսուսը մեղք կտնան բժշկության համար։ Ոչ թե մարդու բժշկվելը կարևոր է, Հիսուսի դատաբարդելը։ Այսի փարիսեություն գեղձավորություն է գրոնականներու մեջ։ Անալ պատասխան տվավ, եթե մեղավոր է, ես չեմ գիտի։ Միայն այս գիտեմ։ Էլիզան աստեղ էր գա։ Միայն այս գիտեմ, ինչ գիտեր այս մեղավորը։ Շատ քեղեցիկ բան ասում, միայն մեղավորը, մեղավորը չեմ գիտեմ, միայն այս գիտեմ, գույրեի եւ հիմա գտեսնեմ։ Ամեն։ Եկ ծապարենք այս հրաշքան։ Շապատորը հրավ, մեղավոր է, մարկար է, քեզի համար վատ մարդ է, գհալած ես, չեմ գիտեր ինչ, արդյոք ամերը ձկու խնդիր է, բայց ես մեկ բան գիտեմ, գույր էի, աս մարդը ինձի թպչել է վերջ, գտեսնեմ, ամեն, բոլորս ասենք, միայն մեկ բան գիտեմ, որ գույր էի և հիմա գտեսնեմ, բոլորս միայն մեկ բան գիտեմ, որ գույր էի և հիմա գտեսնեմ։ Ով կա գրնալ ադիկ ասել իրենց գանքի մեջ։ Մեկ պամբը գիտեի, առաջ ասանգ էի, հիմա ասանգ եմ, ամեն։ Եվ հիմա մեր դեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, որ Աստծո սերը և Սուրբ Օգնության քաղցր հաղորդակցությունը ձեր բոլորին դրլա հիմա, հավիտյանս, հավիտենից, ամեն։ Երթախաղությամբ ասված ձերեդը։